Սա կուզեք ներկայացրեք որպես հանրային պահանջ, կուզեք ներկայացրեք որպես անհատական պահանջ, ինչ ուզում եք ներկայացրեք։ Խոսքս ուղղում եմ Սրբուհի Գալյանին, Աննա Վարդապետյանին, Արփինե Սարգսյանին եւ մարդու իրավունքների իբր թե պաշտպանին։ Տիկնայք, դուք կարող եք Դավիթին, 18-ամյա Դավիթին Մինասյան ազատել կալանքից։ Նա ունի առողջական լուրջ խնդիրներ։ Արմավիր քրեակատարողականից այսօր առավոտյան հիվանդանոց տեղափոխելու փոխարեն Դավիթին տեղափոխել են Աբովյան քրեակատարողական։ Այդ տղան ունի առողջական լուրջ խնդիրներ եւ եթե Աստված մի արասցե այդ տղայի հետ մեկ բան պատահեց, Աստված մի արասցե, դուք ամբողջովին պատասխանատվությունը պիտի վերցնեք ձեր վրա։ Այսինքն պիտիով չէ, այսպես թե այնպես ձեր վրա է այդ պատասխանատվությունը։ Հետևաբար ազատեք Դավիթին կալանքից։ Սա որպես հանրային պահանջ։